Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգարժան պատգամավորներ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովում իմ թեկնածությունն առաջադրելու և ինձ հնարավորություն ընձեռնելու այս պատասխանատու ամբիոնից հանրային մտածողության վրա մեծ ազդեցություն ունեցող խոսքի, հեռուստատեսության ու ռադիոյի մասին իմ տեսլականը ներկայացնելու համար։ Իմ մասնագիտական գործունեությունը սկսելով որպես գրականության ոլորտի մարդ, գրականագետ, մասնագիտական հոդվածներից ու վերլուծություններից զատ, մշտապես հետապնդել եմ ավելի ընդգրկուն մի նպատակ՝ մեր երկրում բարձրացնել ընթերցանության մակարդակը և որպես վերջնարդյունք ունենալ կարդացող, գիտելիքի վրա հենված, փաստարկված, վերլուծող, քննադատական մտածողությամբ օժտված հանդուրժող հասարակություն։ Տասնյակ հարցազրույցներ, քննարկումներ, հանրային մասնագիտական գրառումներ մեդիայում և սոցիալական ցանցերում հետապնդել են հենց այս նպատակը։ Նաև բազմաթիվ հարցազրույցներում նշել եմ, որ կրթված ու հանդուրժող հասարակություն ունենալու գործում մեր ամենաառանցքային դերակատարները կրթական համակարգն է, մասնավորապես դպրոցն ու ռադիոն ու հեռուստատեսությունը։ Գաղտնիք չէ, որ ռադիոն ու հեռուստատեսությունը հասարակության լայն շերտերի վրա ազդելու ամենաառանցքային բաղադրիչներից են, և չնայած օր-օրի ավելացող համացանցային մեդիա տեղեկատվության, մեր երկրում ռադիոն ու հեռուստատեսության ոլորտը դեռ շարունակում է պահպանել իր գերակա դիրքը։ Հեռուստատեսության իմ հերոսը, լինի կրթական, մշակութային հաղորդման, թե ժամանցային թոք-շոուի մասնակից, սերիալի կամ ֆիլմի հերոս, կարդացած գրագետ մարդն է, որը հաջողության է հասել սեփական ուժերի, աշխատանքի ու գիտելիքի շնորհիվ։ Եվ ես կցանկանայի իմ մասնագիտական գիտելիքները կամքն ու ներուժը ներդնել այս ոլորտում նման պատկեր ստանալու համար։ Կարելի է ասել, կրթությունը, վերլուծականությունն ու հանդուրժողականությունը այն ուղենիշներն են, որոնք ես կցանկանայի տեսնել ռադիոյի կամ հեռուստատեսության ցանկացած հաղորդման ժամանակ։ Մյուս ուղղությունը, որ ինձ ուզում է որպես հասարակության մաս կազմող անձ, բռնության, ատելության, պատերազմի քարոզն է, ինչպես նաև խտրական խոսքը։ Ճիշտ է, տեսալսողական մեդիայի մասին օրենքը և հանրային մուլտիպլեքսի մաս կազմող հեռարձակողների էթիկայի կանոնագրքերը կարծես սահմանում ու կանոնավորում են բռնության, ատելության խոսք հասկացությունները, բայց իրականությունը երբեմն բոլորին այլ պատկեր է վերարտադրում։ Մասնավորապես նկատելի է, որ բռնության և ատելության խոսքը առավել ակնհայտ է դառնում հեղափոխությունների, հանրային քաղաքական հուզումների կամ պատերազմների ժամանակ և խաթարում է հասարակության հանգստությունն ու բարօրության մթնոլորտը։ Այս առիթով բավական է հիշել 2018 թվականի հեղափոխական և հետհեղափոխական իրադարձությունները, 2000 թվականի կորոնավիրուսով պայմանավորված ճգնաժամային իրավիճակը, պատերազմն ու դրան հաջորդած բարդ քաղաքական զարգացումները ընդհուպ մինչև այս տարվա սեպտեմբերյան իրադարձություններ։ Միջազգային մի շարք զեկույցներ Հայաստանը դասում են բավականաչափ ազատ խոսք ունեցող երկիր, օրինակ հենց այս տարվա մայիսին Լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը հրապարակել է ՄԱՄՆ-ի ազատության ինդեքս 2023 զեկույցը, որտեղ Հայաստանը 49-րդ հորիզոնականում է նախորդ տարվա 51-ի փոխարեն, և խոսքի ազատության մակարդակով առաջատար դիրքում է Հարավային Կովկասում։ Եվ այնուհանդերձ զեկույցում նշվում է, որ Հայաստանը շարունակում է մնալ ծայրահեղ բևեռացված լրատվական դաշտ ունեցող երկիր, որտեղ լրատվամիջոցները ստեղծում են կամ ծառայեցվում են ի օգուտ իշխանական կամ ընդդիմադիր տեղեկատվության։ Եվ թեպետ զանգվածային լրատվության մասին օրենքի հոդված 12-ը սահմանում է լրատվամիջոցների ֆինանսավորման աղբյուրների թափանցիկություն ու բացություն, սակայն բազմաթիվ անգամներ մենք նկատում ենք, որ օրենսդրական դաշտը բավարար գործիքակազմ չունի և չի պաշտպանում օրենքի կիրառումը։ Հազվադեպ լրատվականներ ու լրագրողներ են, որ չեզոք քաղաքական դիրքավորում են պահպանում աշխատելով ի շահ լրատվության և մարդկանց անաչառ տեղեկատվություն ստանալու իրավունքի ապահովման։ Եվ պետք է խոստովանել, որ հասարակ քաղաքացու համար երբեմն բարդ է անաչառ լրատվության փնտրտուքը։ ՀՀ-ում փաստացի, Հայաստանի Հանրապետությունում փաստացի ամեն պահ խախտվում է մարդկանց անաչառ բազմազան բազմակարծիք լրատվություն ստանալու իրավունքը։ Վերջին տարիներին Հայաստանի լրատվական դաշտը պայմանավորված նաև Ադրբեջանի հետ ռազմական բախումներով և պատերազմով ենթարկվել է բազմաթիվ մեդիագրողների և աննախադեպ քանակի ապատեղեկատվական արշավների։ Մյուս կողմից պետությունն էլ իր հերթին որոշակի թերություններով ու հապաղումներով է տեղեկատվություն տրամադրել։
Եվ որպես հետևանք կարող ենք փաստել, որ մեդիա լրատվական դաշտի հանդեպ վստահությունը 2020 թվականին Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած պատերազմի եւ դրան հաջորդած ռազմական բախումներից հետո զգալիորեն նվազել է։ Այս մասին են խոսում նաեւ քաղաքացիների շրջանում անցկացված հարցումները։ Օրինակ մի այսպիսի հարցում էր արել նաև այս տարվա մայիսին մեդիայում կայքը եւ հարցման մասնակիցների 43%-ը կարծում է, որ լրատվամիջոցներն ազատ չեն տարբեր քաղաքական տեսակետներ արտահայտելու հարցում, քանի որ կողմնակալ են, 28%-ի կարծիքով իշխանությունը ճնշում է լրատվամիջոցներին, 5%-ը որ մտածում է, որ լրատվամիջոցները կորումպացված են։ Մյուս թեման, որ առավել հուզում է մեդիա դաշտում եւ մասնավորապես հեռուստատեսության աշխատանքում, ինձ սեռով, ներառականությամբ, ռասայով, ազգությամբ, կրոնով կամ ապրելավայրով պայմանավորված խմբերի թիրախավորումներն են, կանխական մտնոլորտի ձևավորումը, կարծրատիպերի ստեղծումն ու տիրաժավորումը։ Հեռուստատեսությունը որպես լայնածավալ ազդեցություն ունեցող հզոր միջոց վճռորոշ դեր է խաղում ռասայի բազմազանության նկատմամբ հասարակության ընկալումների եւ վերաբերմունքի ձևավորման գործում։ Եվ եթե բռնության ու ատելության խոսքը աճում է քաղաքական ակտիվության պայմանավորված, ապա այս դեպքում մենք գործ ունենք ավելի զգայուն թեմայի հետ, որը մշտական ու տևական հոգացություն է պահանջում։ Նաև այստեղ մի նրբություն կա, քաղաքական գործիչներն ավելի շատ հարթակներ ազդեցության եւ բարձր ձայն ունեն իրենց նկատմամբ հնչած խոսքին հակազդելու համար, մինչդեռ այլ խմբեր ավելի լուռ են, չունեն հարթակներ ու քիչ հնարավորություն ունեն իրենց նկատմամբ խտրական խոսքը հակադարձելու, դրանով պայմանավորված էլ իրենց վրա ուշադրությունն ավելի քիչ է։ Չեմ կարող թաքցնել եւ չասել, որ մեր հեռուստաեթերից հաճախ կարելի է լսել սեռով, մասնավորապես այս դեպքում կանանց ներառականությամբ եւ ապրելավայրով պայմանավորված հումորային խաղարկումներ, թիրախավորումներ։ Անշուշտ հեռուստաշոուներն ու հումորային հաղորդումները ժամանակակից հեռուստատեսության կարևոր բաղադրիչներից են, բայց նաեւ պետք է խոստովանել ամենաբարդ տրվողներից, եւ հենց այստեղ է, որ մենք նկատում ենք բազմաթիվ ոչ միանշանակ դեպքեր։ Այս հարցի շուրջ իմ կարծիքը ոչ հասարակության մաս կազմող անձ կարող է ավելի կտրուկ ու խիստ լինել, սակայն որպես հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամի թեկնածու պարտավոր եմ լինել ավելի զգուշավոր հաղորդումների բովանդակային քննության ոլորտ չներխուժելու համար։ Այս հարցությունում ամեն դեպքում առանցին քննության առարկա է, և երբեմն անչափ դժվար է տարբերակել այն նույն սահմանը, որը գոյանում է հումորի և քո պատկերացումներից դուրս մեկ այլ անձի թիրախավորելու, վիրավորելու միջակայքում։ Ճիշտ է, խտրական խոսքի այս հատկանիշները սահմանադրությամբ եւս պաշտպանված են սահմանադրության 29-րդ հոդվածը խտրականության արգելքի մասին, բայց ավելի ներքև գտնվող օրենքներում դրանք պաշտպանելու գործիքակազմը թույլ է կամ բացակայում է, հետեւաբար պետք է մտածել նաեւ այս ուղղությամբ։ Այս հարցն առանցքային կարևորություն ունի ինձ համար եւ մշտապես լինելու իմ ուշադրության թիրախում, իսկ առհասարակ մեդիային տեսլականում հեռուստատեսությունը ոչ թե տիրաժավորում, այլ հենց ինքն է պայքարում խտրականության ցանկացած դրսևորման դեմ, ստեղծում ու գեներացնում է այնպիսի ֆիլմեր, հաղորդումներ ու սերիալներ, որոնք ներկայացնում են մեր բազմազան աշխարհի հարստությունը։ Այս ոլորտում բավական է հիշել օրինակ ամերիկյան Netflix սերիալներ պատրաստող եւ հեռարձակող հեռուստաալիքի փորձն ու անցած ճանապարհը։ Սերիալները հանրության հետ երկխոսելու լավագույն միջոցներից են, եւ աներբայ նրանց կրթադաստիարակչական նշանակությունը, ինչպես նաեւ խտրականության ոլորտում հանդուրժողականության ձևավորման առաքելությունը։ Եվ ցավոք պետք է նշեմ, որ հանրության հետ երկխոսելու այս ակտիվ դաշտը մեր հեռուստաընկերությունները ոչ միշտ են ճիշտ օգտագործում։ Սերիալների մեր տղամարդ հերոսները հիմնականում գողական ենթամշակույթի կրողներ են կամ անհասկանալի պայմաններում հարստացած գործարարներ, իսկ ին հերոսները մեծամասամբ ներկայանում են անկամք, խեղճ ու կրակ, ամուսիններին ենթականներ կամ անհասկանալի բոհեմական կյանքով ապրող էակներ։ Մեր սերիալների մեծ մասում չեմ խոսում այն հաջողված դեպքերի մասին, որոնք հատուկ պատվերով նկարված սերիալներ են, բժիշկների մասին, փրկարարների մասին, կան նման սերիալներ, որ նկարվել են։ Մենք գրեթե չենք հանդիպում սերիալներում ուսուցիչների, բժիշկների, ճարտարապետների, ծրագրավորողների, գրադարանավարների կամ հաշմանդամություն ունեցող անձանց ուսանողների, որոնք հանդես են գալիս իրենց բուն աշխատանքին կամ առաքելության մեջ, պայքարում ու հաջողության են հասնում իրենց գործունեության կամ կարիերայի մեջ։ Եվ հենց սա է, որ ինձ ամենից շատ է մտահոգում եւ ինչի մասին նշում է իմ ելույթի սկզբում։ Ես հույս ունեմ ու մեծ ցանկություն, որ մոտ ապագայում, որպես հեռուստատեսության ու ռադիոյի դոմինանտ
անթերոս տեսնել կարդացած իր կրթությամբ ու խելքով սեփական ուժերով կայացած անհատին։ Եվ ի հավելում նիմ խոսքի լիովին գիտակցում եմ, որ հեռուստատեսության ու ռադիոյի հանձնաժողովի գործառույթները շատ անգամ ավելի տեխնիկական են, անդամների ամենակարևոր գործառույթը ազատ սլոթ առաջանալիս մրցույթների դիմաց հեռուստաալիքների տեխնիկական չափանիշների համապատասխանություն գնահատելն ու լիցենզիա տրամադրելն է, բայց նաև կարծում եմ, որ նման առիթները, ինչպիսին հեռուստատեսության ու ռադիոյի հանձնաժողովի անդամ ընտրվելն է, միշտ պետք է օգտագործել նման կարևոր թեմաների մասին խոսելու համար։ Շնորհակալություն։